Բարև ձեզ, ես Քրիստինե Քանանյանն եմ, MyKids-ի հիմնադիր տնօրենը, եթե մինչ այժմ չեք բաժանորդագրվել MyKids-ին անպայման հավանեք մեր Facebook-յան էջը, նաև ունենք Instagram և YouTube, այնտեղ շատ հետաքրքիր նյութեր են երեխաների համար, իսկ այսօր MyKids-ի հարցեր մասնագետին հաղորդաշարի հյուրն է, Արմինե Իսոյանը, նեյրոֆիզիոլոգ է, ուսուցիչ է և մենք այսօր կխոսենք մոտիվացիայի մասին։ Արմինե ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ Քրիստինե ջան, ողջունում եմ բոլորին, ուրախ եմ բոլորին տեսնելու։ Մենք նույնպես, Արմինեն շատ հետաքրքիր սահիկաշար է պատրաստել և ձեզ կներկայացնի մոտիվացիան, թե ինչ է մոտիվացիան, նախ կդիտարկենք, ինձ թվում է Արմինե ջան, ավելի ճիշտ է դուք ներկայացնեք, մենք այսօր ինչ ենք անելու, կարճ ներկայացնենք ու միանգամից անցնենք Մոտիվացիան կամ խրախուսումը շատ կարևոր է, ես գիտեմ բիզնես պլաններում այն նույնիսկ ներառված է, որպես բոլոր աշխատողներին ինչպես մոտիվացնել, ինչպես որպեսզի ընդհանուր գործընթացը ավելի արդյունավետ կատարվի, ուսումնական մոտիվացիան այդ առումով պակաս կարևոր չէ, այսօր հիմնական շեշտը կդրվի ուսումնական մոտիվացիայի վրա, քանի որ ծնողներին ինձ թվում է առաջին հերթին դա հետաքրքրում, բայց կխոսենք նաև ընդհանուր մոտիվացման թե ճանապարհների մասին, թե ինչու է բացակայում այն, թե ինչու է իջնում ուսումնական գործընթացի ժամանակ կարող է իջնել, նկատվում են նաև այդպիսի բաներ և ինչպես այն խթանել տարբեր միջոցներով։ Խոսենք այդ միջոցների մասին։ Հրաշալի է, Արմինե ջան, երևի թե սկսենք։ Սկսենք։ Սկսենք նրանից, որ պահանջմունքները, ինչ են պահանջմունքները, դա օրգանիզմի միջավայրի հետ ակտիվ փոխազդեցության ներքին աղբյուր են և պահանջմունքներն են, որ ձևավորում են վարքը, նրանք վարքի հիմնական ցուցանիշներն են։ Մարդու պահանջմունքների ոլորտը, ինչպես տեսնում ենք, բավականին լայն է, ներառում է ինչպես կենսաբանական, բազային, այսինքն ֆիզիոլոգիական պահանջմունքներ, այնպես էլ հասարակական և հոգևոր պահանջմունքներ։ Կենսաբանական պահանջմունքները կապված են մի փոքր ֆիզիոլոգիայից խոսենք, այսինքն մի հատ հասկանանք ինչ կենսաբանական, ֆիզիոլոգիական մեխանիզմներ են ընկած մոտիվացիայի հիմքում, այնուհետև անցնենք հոգեբանական ասպեկտներին։ Եվ այսպես կենսաբանական պահանջմունքները կապված են մի կառույցի հետ, որը գտնվում է միջակա ուղեղում և կոչվում է ենթատեսաթում, ինչպես տեսնում եք իր լոկացիան, Էսա ենթատեսաթումբը, այստեղ մենք տեսնում ենք բոլոր կենսաբանական պահանջմունքների հիմնական կենտրոնները, որոնք կորիզների ձևով են, օրինակ տեսնում ենք կենսաբանական ժամացույց, որի խախտման դեպքում խախտվում է ամբողջ վեգետատիվ դաշտը, քաղցի, հագեցման, աղեստամոքսային տրակտակարգավորող կորիզներ, դողի, ջրային հաշվեկշռի, մարմնի ջերմաստիճանի, արյան ճնշման, այսինքն այն բոլոր հիմնական պահանջմունքներն են այստեղ գտնվում են այդ կենտրոնները, որոնց վրա կառուցվում են մնացած հոգեբանական և սոցիալական պահանջմունքների դաշտը։ Այս կենտրոններից որոշակի դրդում կարող են առաջացնել սննդային որոնок, այսինքն կարելի է ասել մեր բոլոր վարքի, մեր բոլոր դրսևորումների հիմքում ընկած են կենսաբանական պահանջմունքները, որի վրա կառուցվում է այդ բուրգը։ Պահանջմունքները գտնվում են մեծ կիսագնդերի կեղևային կառույցների, այսինքն կամային կարող են կարգավորվել, ես այստեղ ուզում եմ հատուկ նշել մի վայրկյան, իմ սալիկաշարում մի վայրկյան, այս կեղևի առումը, ուզում եմ նշեմ, որ դեռևս Պավլովն է նշել, որ կա այսպիսի բան նպատակի ռեֆլեքս, և որ բոլոր ազդակները, ազդակահոսքը ուղղվում է միայն նպատակին հասնելու համար, որոշակի նպատակ է դրվում մեծ կիսագնդերի կեղևում, որևէ դոմինանտ օջախ է առաջանում, ուխտոմսկու օջախ, որ այս օջախ են գնում բոլոր արտաքին միջավայրից բոլոր ազդակները և մարդու վարքը պարզապես նպատակաուղղված է այդ պահանջմունքի բավարարմանը։ Հիմա շարունակենք։
Մոտիվացիան իրագործում է անմիջականորեն, ասեցինք, կենսաբանական պահանջմունքների հետ կապված եւ մոտիվացիան հիմնական շարժիչ ուժն է։ Մենք հասկանում ենք, որ մինչեւ Մասլոուի այդ բուրգի, որը ներկայացրեցի, ներքին բոլոր ֆիզիոլոգիական պահանջմունքները հետ վերադառնանք չկատարվեն, հնարավոր չէ նրանց վրա կառուցել պահանջմունքների մնացած աստիճանները, այսինքն բազային պահանջմունքները պետք է անպայման իրագործված լինեն, որպեսզի թե երեխան, թե մեծը կարողանա մնացած պահանջմունքների բավարարումը իրագործի։ Արմինե ջան, եկեք ներկայացնենք այդ հիմնական պահանջմունք, որ ասում ենք, ինչի նկատի ունենք, ուտել է ուզում, քաղաքական։ Այո, սննդարական, դա պաշտպանողական վարքն է, հիմնական պահանջմունքները նրա ապահովության զգացումն է, թե ուսումնական առումով, թե կյանքի առումով, շնչառությունը, ջրի պահանջը, քնի պահանջը, արգավորման մեխանիզմների պահանջը, արտաթորանքի պահանջը, այս բոլորը ընկնում են ֆիզիոլոգիական բազային պահանջմունքների մասին։ Երկրորդ սանդղակում տեսնում ենք մարմնի աշխատանքի ռեսուրսների, որպեսզի բավարարենք առաջին աստիճանի պահանջմունքները, ընկած են ընտանիքի առողջական պահանջներն են։ Երրորդը արդեն ավելի բարձր սոցիալական պահանջմունքներ են գալիս եւ երրորդը եւ չորրորդը արդեն անձնային պահանջներ են, որտեղ արդեն անձը ինքնառեալիզացվում է, այսինքն անձը իր բոլոր հնարավորությունները օգտագործում է թե կենսաբանական եւ թե սոցիալական առումով։ Այսինքն միջև չի բավարարվում այդ ներքևի նախորդը, վերևինը չի կարող։ Հնարավոր չի անցնի վերևինին, մենք դրա մասին կխոսենք, օրինակ, երբ որ երեխաները չեն բավարարել իրենց բազային պահանջները, ինչպես կարելի է նրանց մոտիվացնել, ասենք, ավելի բարձր աստիճանների, դա բավականին բարդ է։ Այսինքն, եթե երեխան քնել է ուզում, իսկ իրեն ասում են կարդա սովորի դասը, դա արդեն ֆիզիոլոգիապես է անհնար դառնում։ Այո։ Եթե օրինակ երեխան ունի քնի պակաս, կոնկրետ, ավելորդ է խոսել նրա առողջության մասին, ավելորդ է խոսել ավելի բարձր մակարդակների ինքնավստահության մասին, նվաճումների մասին, այսինքն այդ բազային պահանջը պետք է անպայման բավարարված լինի, որ մենք արդեն ավելի բարձր մակարդակի վրա գնանք։ Եվ քանի որ իրական կյանքում գիտենք, որ բոլոր բազային պահանջմունքները միշտ չի, որ բոլոր երեխաների մոտ բավարարված է լինում, այստեղից մենք հասկանում ենք, որ մանկավարժի դերը եւ ծնողի դերը առաջին հերթին այդ բացը կարողանալ հաղթահարել եւ թռիչք կարողանալ գործել, իհարկե դա շատ դժվար է, հաջորդ աստիճան ու կարողանալ հաջողության հասնել։ Շատ լավ։ Հիմա անցնենք առաջ, ասացինք, որ մոտիվացումը դա մեր ներքին շարժիչ ուժն է, ներքին մղում է, իմպուլս է, որը մեզ ստիպում է մղած գործողությունը հասցնել ավարտին, սկսած գործողությունը հասցնել ավարտին։ Եվ պատահական չի, որ գիտնականները համարում են, որ մոտիվացիան ավելի մեծ ազդեցություն ունի մեր արդյունավետության վրա, մեր կյանքում հաջողության հասնելու վրա, քան IQ ցուցանիշը։ Եվ դա ապացուցված է նաև մանկավարժական պրակտիկայով եւ առանց մոտիվացման գործողություն չի կարող լինել, որովհետեւ գործողության հիմքում պետք է մոտիվացիա լինի։ Պետք է մենք մեզ հարց տանք ինչու ենք կատարում այդ գործողությունը, ինչի համար, ինչ ենք ակնկալում եւ դրա հետեւը ինչ է, այսպես ասած, մեզ համար թաքնված։ Այն ստիպում է մեզ փնտրել ռեսուրս, այն ստիպում է մեզ ապրելու միջոցներ գտնել, այդ արդեն կենսաբանական, այն ստիպում է մեզ հարգանք վայելել եւ որպես հարգանք արդեն ստանալ որոշակի դիվիդենդներ հենց այդ հարգանքից է։ Եվ հասկանում ենք, որպեսզի մենք զբաղվենք մեր սիրած գործով, պետք է անպայման մոտիվացված լինենք։ Տեսնենք ինչպես են դասակարգվում մոտիվացիաները։ Ինչպես տեսնում ենք, մենք դասակարգել ենք 3 մասով են դասակարգել, բայց հիմնական 2 դասակարգում կա, դա ներքին եւ արտաքին մոտիվացիան է։ Հասկանանք ինչ է, դրանք հակադիր տեսակներ են։ Այսինքն ներքին մոտիվացիայի ժամանակ մարդիկ ցանկանում են, դա իրենց ցանկությունն է, կատարել այդ գործողությունը, որը պետք է անեն, քանի որ նրանք դա կարևորում են իրենց կյանքում, քանի որ դա նրանց հաճելի է։ Այս տիպի մոտիվացվող անձը ունի հետաքրքրասիրություն, ունի իր հետաքրքրությունների շրջանակը եւ հաճույք է ստանում այդ գործողությունից։ Օրինակ կարող ենք բերել
Օրինակ սովորել մարդը նպատակ է դնում կարճ ժամանակում սովորել դաշնամուր նվագել կամ որևէ գործիքի տիրապետել, նկարել իդեալական նկար, որը ստացվի եւ շոյի աչքը, հոգեբանությամբ զբաղվել, ինչ-որ հոգեբանական թեստերով զբաղվել, քանի որ սա իրեն հետաքրքիր եւ զվարճալի է թվում եւ նա դրա համար ժամանակը, ծախսած ժամանակը չի ափսոսում։ Սա ներքին մոտիվացիան է։ Իսկ արտաքին մոտիվացիան ժամանակ արդեն արտաքին ազդեցություններն են կարևոր դեր խաղում եւ սա երկու ձևով է դրսևորվում՝ դրական եւ բացասական։ Դրական մոտիվացիան արտաքին արդյունքի ստացման ակնկալիք է, այսինքն խրախուսանք է, որը կստանա կամ դա կլինի դրամային, դա կարող է լինել ինչ-որ պրիզ, դա կարող է լինել ինչ-որ արգելքների բացում, այսպես ասած, դա կարող է լինել նվերներ, դա արտաքին մոտիվացման իհարկե ընդունելի ձև է, բայց այն չի կարելի չարաշահել, հատկապես եթե խոսքը գնում է երեխաների մասին։ Օրինակ այդ նույն օրինակը բերեմ, որ ներքին մոտիվացիայի համար բերեցի, սովորել դաշնամուր նվագել ոչ թե ներքին ցանկությամբ, այլ որպեսզի ծափահարություններ լինեն փայլուն կատարման համար, որպեսզի խոսեն իր մասին, որպես հմուտ դաշնակահարի, կամ լավ նկար է նկարել ոչ թե որ գեղեցիկ աչք շոյի, այլ լավ նկարի վաճառքից ստացվող գումարի ինչ-որ ակնկալիքով, լավ գնահատականների համար սովորել, ինչ-որ թեստեր կազմել եւ այլն։ Սա իհարկե էլի չեն կարող ասել, որ սա վատ է, բայց էլի չափի մեջ է լավ, քանի որ մենք անպայման ուսուցման հիմքը պետք է դրվի ներքին մոտիվացման վրա, այլ ոչ թե արտաքին, բայց քանի որ երեխաների մոտ դեռևս հեռահար այդ իրենց հեռանկարները, որ եթե սովորեն կհասնեն այս ինչ բարձունքների, այդքան էլ զարգացած չի, նրանք ավելի մոտ նպատակներ են ուզում տեսնել եւ հասնեն նրանց, ապա արտաքին մոտիվացիայի այս տարբերակը ինձ համար ընդունելի է շատ եւ ճիշտն ասած ես էլ եմ շատ կիրառում իմ երեխաների պահով։ Եվ եւս մի բան հոգեբանների կողմից պարզվել է, որ ցածր առաջադիմություն ունեցող սովորողների վրա այս դրական, խրախուսական մոտիվացիան ավելի մեծ ազդեցություն ունի, քան մյուս խմբերի վրա սովորողների, որովհետեւ եթե նման դեպքերում իրենց ինքնավստահությունը շատ փոքր է եւ վերահսկման արտաքին լոկուսի օրիենտացիա ունեն այս սովորողները, դրա համար նրանք չափազանց շատ են խրախուսվում գովասանքից, իդեպ ասեմ տղաներն էլ ավելի շատ են խրախուսվում քան աղջիկները գովասանքից։ Մի հարց այստեղ երբեմն մտածում եմ, որ բացասական մոտիվացիան արտաքին դա վատ է։ Արդյոք միշտ Ես հիմա կխոսեմ, դա բացասականին չեմ անդրադարձել, էսա խոսեմ։ Ուրեմն բացասականի առումով, հա, ինչ կարող է լինել։ Բացասականը դա պատժի կամ ինչ-որ սպառնալիքի, հա, ազդեցության տակ կատարվող մոտիվացում է, որ կոպիտ ասած, եթե այս առաջադրանքը չանեմ, ապա վատ գնահատական կստանամ, ապա քննությունը կկտրվեմ, ապա նույն ուսանողների պարագայում լիկվիդ կընկնեմ, այս բոլորը ոնց որ ստիպում են, որպեսզի այդ տվյալ մարդը կատարի այդ գործողությունը, բայց գործողության կատարման ժամանակ, էսա ես հետագա Սալիկաշարի այդ հետագա սլայդերում կանդրադառնամ, նաև շատ կարևոր է, թե այդ գործողությունը ինչ հուզական ուղեկցություն ունի։ Այսինքն բացասական մոտիվացիայի ժամանակ հուզական այդ ֆոնը շատ բացասական է եւ հետագա կրկնակի, ասենք առաջացող սիտուացիաների ժամանակ այն կարող է արդեն չաշխատել։ Դա կարող է աշխատել 1-2 անգամ, բայց անընդհատ այդպես մոտիվացնել սովորողին չի ստացվի երկար, թե նույնը աշխատողին։ Այսինքն անընդհատ նրա առաջ դեդլայններ դնել, անընդհատ ինչ-որ կրիտիկական կետեր դնել, անընդհատ լարված պահել, մենք նորից անդրադառնանք, որ ներքին մոտիվացիան պետք է լինի շատ հանգիստ եւ հաճելի։ Իսկ ստեղ արդեն հակասում ենք այդ օրենքին, երբեմն կարելի է կիրառել, մանավանդ եթե իրոք ճակատագրական քննությունն է, ասենք պիտի բուհի քննությունն է, կամ ավարտական բուհի քննությունն է եւ պետք է զգոն լինել, կարելի է կիրառել այս մոտիվացման ձևը, բայց կարծում եմ ամեն դեպքում ինքը ամենաքիչը պետք է կիրառվի, բայց մեր առօրյա կյանքը ցույց է տալիս, որ ինքը ամենաշատ կիրառելին է։ Այսինքն բացասականից, բայց երբեմն կարելի է կիրառել։
Իհարկե երբեմն ասենք եթե ուրիշ ոչ մի ներքին մոտիվացիա չկա, արտաքին խրախուսականը արդեն սպառել է իրեն, երևի թե այդ միակ միջոցն է, որպեսզի ճակատագրական սխալ չգործի։ Կոնկրետ դեպքում երեխայի դեպքում, ու մեծի դեպքում բացասական մոտիվացիան ես անընդունելի եմ համարում։ Շատ օրինակ կազմակերպություններ միշտ դեդլայններ են դնում, այսինքն վերջնաժամկետ են դնում, որ պետք է մինչև այս ժամկետը ինչ որ մեծ ծավալի աշխատանք կատարվի։ Ես հիմա խոսում եմ մեծահասակների մասին, եւ այդ հենց բացասական մոտիվացիան է։ Իսկ եթե անընդհատ է դա լինում, դա ինչի կարող է բերել ֆիզիոլոգիական տեսակետից, եկեք։ Դա մենք հասկանում ենք, որ արդեն այն պահանջմունքը, որպեսզի ես կարողանամ հասցնեմ իմ աշխատանքը, ես ստանամ որոշակի խրախուսում, թե դրամական ձևով, թե հոգեբանական բավարարվածություն իմ աշխատանքից, դա արդեն չի լինելու դոմինանտ, որովհետև մենք հիշում ենք էլի Մասլոուի բուրգին անդրադառնանք, առաջին բազային պահանջմունքը խախտվել է։ Խախտվել է սննդի, կանոնակարգված սննդի, բալանսավորված սննդի պահանջմունքը եւ քնի։ Ինձ թվում է, եթե դեդլայնը, ուրեմն հաստատ դա լինելու է որոշակի բազային պահանջների հաշվին։ Բարի, անցնենք առաջ։ Եվ մասնակիցները նաև տարբերում են մրցակցային մոտիվացիա, որը շատ երբեմն անձնավորության տիպեր կան, որոնց մոտ եւ երեխաների մոտ շատ լավ աշխատում է։ Մրցակցային, այսինքն մրցույթային իրավիճակ ստեղծել, թե նույն տանը ծնողների կողմից ստեղծվի մրցույթային իրավիճակ, որտեղ երեխան արդեն այստեղ ոնց որ կատարվում է կոնսոլիդացիա ներքին եւ արտաքին մոտիվացիաների եւ արտաքին խրախուսանքը կա, որ ով ձեզնից սա անի կհասնի այսինչ բանին եւ ներքինը կա դա հասնելու, ստանալու ինքնաբավարարվածություն եւ հարգանք սեփական անձի նկատմամբ ինքնավստահություն։ Չէ՞ որ ամեն մի հաղթահարված նպատակ դա եւս մի անգամ ինքնավստահություն է։ Ահա, անցնենք առաջ։ Եվ ինչ է իրենց ներկայացնում հասկանանք ուսումնական մոտիվացումը։ Ուսումնական մոտիվացման հիմքում ընկած է հասարակական ճանաչման պահանջմունքը, այսինքն դա ավելի Մասլոուի բուրգում ավելի վեր գտնվող պահանջմունքներից է, հետևաբար ուսումնական մոտիվացիան հիմնվում է բազային երկու հիմնական պահանջմունքների վրա, ֆիզիոլոգիական պահանջմունքը պետք է բավարարված լինի եւ անվտանգության, թե կյանքի անվտանգության, թե սոցիալական, թե հոգեբանական ճիշտ մթնոլորտ լինի, որպեսզի կարողանա կառուցվի այս տիպի մոտիվացիան։ Եվ ինչից է կախված այն, դա ծնողների ստեղծած մթնոլորտն է, առաջին հերթին տան մթնոլորտն է, որովհետև մենք գիտենք, եթե ծնողների ընտանիքում կա լարվածություն, դա անպայման անդրադառնում է ուսումնական մոտիվացման վրա, մենք միանգամից ակնհայտորեն գնահատականների արտացոլմամբ, թե երեխայի հոգեբանական վիճակով կարող ենք նկատել, թե նրա ընտանիքում ինչպիսի հոգեբանական իրավիճակ է, իր համար բարենպաստ է, թե ոչ։ Սովորողի անձնային առանձնահատկություններ, որովհետև սովորողներ կան շատ բարձր ներքին մոտիվացիայով, ավտոնոմիայով, այսինքն որոշակի ինքնուրույնությամբ օժտված, ինքնուրույն դատողությամբ, որոնք կարիք չունեն արտաքին մոտիվացման, այդպիսի մարդիկ էլ կան, որոնց համար արտաքին մոտիվացումը այդքան մեծ նշանակություն չունի, նրանց շատ կարևոր է, որ իրենց համար հետաքրքիր լինի եւ նրանք անպայման ձգտեն հասնել այդ նպատակին։ Շատ կարևոր է նաեւ մանկավարժների անձնային առանձնահատկությունները, նաեւ ինչու՞ չէ ուսումնական առարկայի առանձնահատկությունը, որովհետեւ տարբեր առարկաների պարագայում տարբեր ձևի է մոտիվացումը աշխատում, պակաս կարևոր չի կրթական համակարգի առաջարկած ծրագրերը, ծրագրերի հաջորդականությունը, բարդությունը, եթե ծանրաբեռնված է ծրագիրը, այստեղ մոտիվացիան բավականին արագ իջնելու է, քանի որ չհաղթահարված նպատակները
արդեն խթան են հանդիսանալու, մտածելու, որ հաջորդ նպատակը գուցե արդեն անվստահության են բերելու, հաջորդ նպատակը գուցե անհաղթահարելի է ինձ համար։ Ուսումնական հաստատությունը ինչ մթնոլորտ կստեղծի ուսումնական եւ ուսումնական գործընթացի կազմակերպումը, որը եւս մի անգամ արդեն կապված է մանկավարժի անձնային առանձնահատկությունների հետ։ Այս հիմնական գործոնները, որոնք ազդում են այս տիպի մոտիվացիայի վրա, հասկանանք, որ ինչքան էլ աշակերտը, թե սովորողը, թե ուսանողը լինի, երբեմն մենք ասում ենք, որ շատ ընդունակ է, բայց ծույլ է, չի սովորում, ինչքան էլ ընդունակ լինի, եթե նա այդ ընդունակությունների հետևը մոտիվացիա չկա, մենք այդ ընդունակությունները կկորցնենք եւ չենք կարողանալ իրագործել իրական կյանքում, քանի որ ոչ մոտիվացված սովորողը չի նպաստելու իր գիտելիքների զարգացմանը, ինչը հանգեցնելու է կենտրոնացման բացակայության, ցրվածության եւ նա չի ցանկանալու ոչ մի դժվարություն հաղթահարել, բնականաբար, որտեղ հենց մոտիվացիան է ստիպում հաղթահարել այդ դժվարությունները եւ կասեի հենց կրթության գործընթացը կիմաստազրկվի, եթե մոտիվացիա չլինի հենց սովորողի կողմից։ Բարձր շարունակենք։ Ինչպես ասացի, բարձր առաջադիմությամբ սովորողների մոտ հենց ներքին մոտիվացիան է շարժիչ ուժը եւ նոր գիտելիքի կառուցումը նախկինի վրա, այդ հմտությունը, որոնք նրանք ունեն, տվյալ սովորողները խուսափում են տեքստերը կամ նյութը անգիր անելուց, նրանք փորձում են իրենց ստացած նոր գիտելիքը համաձայնեցնել իրենց գիտելիքների համակարգի հետ, ես դա երբեմն ասում եմ գիտելիքը դնել համապատասխան դարակում, համապատասխան տեղում դասավորել, որպեսզի այն ինտեգրվի մնացած եղած գիտելիքների հետ։ Պետք է խուսափել ընդհանրապես դպրոցական հոսքագից, այսինքն ինչ է նշանակում, որ բոլորը միանման պետք է լինեն, բոլորը միևնույն ձևի, բոլորը միանման մտածողություն ունենան, միանման վարք ունենան, մենք պետք է ձգտենք, որպեսզի անհատականություն ունենանք սեփական արժե համակարգով եւ դա կարող է լինել բոլորի մոտ տարբեր եւ պետք է լինի տարբեր։ Ահա, դրա համար ուսուցման ամենամեծ նպատակը պետք է լինի հենց դրական մոտիվացման ձևավորումը, ինչը բավականին բարդ է։ Որոնք են մոտիվացիայի իջեցման կամ բացակայության հիմնական պատճառները, այսօր շատ ենք լսում դրա մասին, որ չեն ուզում սովորեն երեխաները, չեն ուզում ուսանողները սովորեն, ուսանողը ընդունում է բուհ եւ հետո մտածում է թե ինչ բիզնեսով կարելի է զբաղվել, գումար վաստակել, այս բոլորը խոսում է մոտիվացման իջեցման եւ նույնիսկ երբեմն բացակայության մասին։ Առաջին գործոնը, որը հոգեբանները գտնում են, կարևորում են, դա ծնողների կողմից կրթության նկատմամբ անտարբերությունն է, մինչեւ անգամ տհաճ բացասական վերաբերմունքը, կրթական հաստատությունների նկատմամբ, առանձին մանկավարժների նկատմամբ, երբեմն այն տեսակետը, որ հիմնավորում են, որ կրթությունը չի կարող ապահովել բարեկեցիկ կյանք, այս կյանքում պետք է զբաղվել այնպիսի գործով, որը անպայման անմիջականորեն եւ անմիջապես կտա իր արդյունքները գումարային արտացոլմամբ, բազմաթիվ պատկերավոր օրինակներ շրջապատից, բայց ասեմ շատ բարեբախտաբար այս տենդենսը այժմ մի փոքր նահանջել է եւ նույնիսկ այս համաճարակային իրավիճակը դրան նպաստել է, որովհետեւ մենք բոլորս հասկացանք ինչքան կարեւոր է կրթությունը։ Մանկավարժների կողմից դա արդեն սովորողի մոտ գերբեռնվածությունն է, ուսումնական նյութի սխալ ընտրությունն է, սխալ դասավորությունն է, տնային առաջադրանքների հսկայական ծավալը, վստահեցնում եմ, որ առաջին 2 օրը ոգևորված տնային աշխատանք կատարող մեծ ծավալով սովորողը, թե ուսանող լինի, հետագայում մոտիվացված չի լինելու դա անել, դա անընդհատ անհնարին է այդ ծանրաբեռնվածության մեջ գտնվել եւ կորցնելու է մոտիվացիան, ռուսները շատ լավ բառ ունեն, ասում են выгореть, այսինքն դա կոչվում է выгорание, նույնիսկ
պրոֆեսիոնալների մոտ կա այդպիսի բան, որ պրոֆեսիոնալնի վիգարանիա է, այսինքն այլևս տվյալ մարդը մոտիվացված չի առաջ շարժվելու իր մասնագիտության մեջ, սկսում է փնտրել այլ ուղիներ դուրս գալու այդ մասնագիտությունից, այդ համակարգից։ Ասեմ, ոչ միայն մանկավարժների կողմից պետք է մոտիվացվի, այլ նաև ինքը մանկավարժը պետք է մոտիվացվի, հենց մոտիվացումը առաջին հերթին նաև իր սաների կողմից, քանի որ եթե նրանց մոտ կա ներքին մոտիվացիա, հետաքրքրություն, անդադ հարցեր տալու ունակություն, ապա մանկավարժը ինքն է մոտիվացվում, որ գնա եւ ավելի նոր մեթոդներ փնտրի, ավելի հետաքրքիր ձևով նյութը մատուցի, սա շատ կարևոր ինտերակտիվ գործընթաց է, դիալոգ է երկու կողմերի միջև։ Եվ եթե թույլ տաք, դուք երկար տարիներ աշխատել եք դպրոցում եւ ինքներդ եք ուսուցչի ծանր դերը, որ ասում եք մանկավարժին մոտիվացնել, ինչպես մոտիվացնել, սովորողների կողմից հարցեր տալ, հետաքրքրված լինել եւ այլն, իսկ այլ ինչ մոտիվացիա կարող եք դուք որպես ուսուցիչ առաջարկել մանկավարժների համար։ Օրինակ, ես կարծում եմ մանկավարժին, որը հասել է ինչ-որ մեր նպատակի եւ երեխաների հետ այդ կոնտակտը ստացվել է, ինքը ներքին գոհունակություն ունի, որ հասել է որոշակի դրված նպատակի, կարելի է նման մանկավարժին երկու օր հանգիստ տալ, որը նրա համար շատ մեծ խրախուսանք կլինի, կարելի է տվյալ մանկավարժին ինչ-որ ժողովներից ազատել գուցե ժամանակը խնայել, որպեսզի նա այդ ժամանակը խնայել, հետո մենք գիտենք, որ կրեատիվ մտածողության համար ժամանակ է պետք, իսկ ռուտինան չի բերում կրեատիվ մտածողության, անպայման ինքը հակառակը դա փակում է եւ սկսում ես մի օրինակ օրի նույնը անել, իսկ եթե մի քիչ մարդուն հանգիստ ոնց որ տանք եւ նա հասկանա, որ իր աշխատանքի դիմաց է այդ հանգիստը ստացել, պարտադիր չի, չէ, խրախուսանքը լինի դրամային կամ այլ ձևի, նա անպայման մոտիվացված կլինի, որ ավելի մեծ բարձունքների հասնի ու ավելի խրախուսի իր իսկ ծաներին, որովհետեւ ես ինքս գիտեմ, որ ինչպես մտնես դասապրոցեսի, ինչ տրամադրության, դու այդ տրամադրությունը հաղորդում ես եւ հակառակը նույնը ֆիդբեքը ստանում ես հոսաներից, դա շատ կարևոր է, ինչ տրամադրությամբ էլ մտնում ես, տրամադրություն բարձրանում է միայն նրանց տեսնելուց, դա արդեն, դա էլ է խրախուսանքի ձև, սովորողի կողմից, դա կլինի համակարգային, ոչ թե առանձին ինչ-որ ղեկավարների կողմից դա կլինի, թեկուզ դա էլ է։ Անպայման, օրինակ բիզնես պլաններում, որ մեծ ընկերությունները պլանավորում են, ինչպես են խրախուսում, միայն դրամական չի խրախուսում, ասենք դա կլինի ինչ-որ ուղևորության ձևով կոմանդիրովկա, դա կլինի ինչ-որ որոշակի նույն բուժ հաստատություններում ես շատ լավ տեղյակ եմ, որ խրախուսում են այսպես, եթե որոշակի ժամանակ ավել է անցկացրել բուժաշխատողը տվյալ հաստատությունում, նրա մոտ օրեր են գումարվում եւ նա ունենում է հանգիստ օրեր։ Այսինքն այս շատ կարեւոր է, եթե դու ավել աշխատել ես, overworking ես արել, ուրեմն դու դրա համար որոշակի օրեր ես բոնուսային ստանում ու դա շատ եւ հետաքրքիր է դարձնում ավելի աշխատանքը եւ խրախուսող մոտիվացում մեծ։ Եվ սովորողների կողմից սա նախնական բազային գիտելիքների ցածր մակարդակը կարող է լինել մոտիվացման իջեցում եւ բացակայություն հարուցող գործոններից, ինչու, որովհետեւ եթե նախնական գիտելիք չկա, իսկ մանկավարժը կամ ծնողը փորձում է ինչ-որ նոր գիտելիք սերմանել, ապա ստացվում է, որ այդ գիտելիքը հենք չունի, որի վրա պետք է հիմնվի եւ կապ չի ստեղծում հնի եւ նորի միջեւ։ Դրա համար այդ գիտելիքը պարզապես չի կարողանում ամրանալ գլխուղեղում եւ նաեւ ուսուցման անբարենպաստ մթնոլորտը, միջածնային հարաբերությունները թե ընտանիքում, նույն ծնողների երեխաների միջև, թե դա դպրոցական կոլեկտիվներում, սրանք արդեն բերում են հակասական մոտիվացիաների, որոնք ուղղվածություն չունեն, այսինքն ինչ-որ բան ապացուցելու եւ այլն, որոնք չենք կարող ասել, որ դա նպատակին հասնելու մոտիվացիա է։ Արմինե ջան, այստեղ մի պահ կանգ առնենք, որովհետեւ հիմա այս COVID-ի պատճառով երեխաները տանը, որ առցանց էին պարապում, շատերի մոտ
այդ մոտիվացիան ընկնելուն հետ մեկ զուգահեռ ոնց որ հիմքն է սկսել խարխարվել, որովհետև շատերը չէին ընկալում, չէին կարողանում հանան, այսինքն հիմա որ սեպտեմբերին սկսում ենք դասվա process-ը, արդյոք այդ 3 ամսվա անցածը կարիք չկա մի հատ նորից կրկնելու, նոր առաջանցնելու, որովհետև ինձ թվում է երեխաների մեջ այդքան էլ ամրացրած չէ այդ անցած ամիսների կատարված աշխատանքը։ Ամեն դեպքում, երբ որ նոր գիտելիք ես դնում, դու դրան պետք է նայես որպես շինարար, այսինքն, եթե նոր աղյուս ես դնում, պետք է իմանաս ինչ հիմքի վրա ես դնում։ Եթե աղյուսը դրել ես եւ տեսնում ես, որ հիմքը խալխուլ է, որպեսզի քո աշխատանքը նույն երեխայի ջանքերը ապարդյուն չլինեն, անպայման պետք է ամրացնելով գալ։ Այսինքն պարտադիր չէ առանձին, իմ կարծիքով պարտադիր չէ առանձին ժամեր տրամադրել միայն կրկնությանը, այլ կարելի է նոր նյութի ուսումնասիրման ժամանակ մի քիչ ավելի երկար ժամանակ տրամադրել, ավելի լայն պլանավորել տվյալ նոր նյութը, որը ներառի նաև անցյալ ամիսների կրկնության այդ բազայի ստեղծում։ Ես այդպես եմ խոսում։ Հրաշալի առաջարկ։ Կարող է տարբեր կարծիքներ կարող են լինել։ Եվ ինչպես չափել մոտիվացիան, մեր մոտ մոտիվացիայի ցուցանիշներն են, ինչպես հասկանանք մոտիվացված է անձը, թե ոչ, երեխան, մոտիվացված է ուսումնական առումով, թե ոչ, մարդկային վարքով, այսինքն վարքը ինդիկատոր է իրենից ներկայացնում մեր մոտիվացման, որովհետև վարքը ցույց է տալիս, թե ինչ ուղղությամբ է կատարվում գործողությունը, իսկ մոտիվացիան ուղղություն է տալիս այդ գործողությանը։ Գործունեության մի տեսակի նախընտրություն, այսինքն եթե ես նախընտրում եմ իմ ասենք տրված հանձնարարությունների փոխարեն դիտել հեռուստացույց, զբաղվել համակարգչով, ընկերների հետ հանդիպել, դա իմ նախընտրությունն է, նա արտացոլում է իմ տվյալ պահի մոտիվացման մակարդակը, բայց եթե այդ պահին նախընտրում եմ անել գործս եւ կատարել անմիջապես սեղմ ժամկետներում, այնուհետև զբաղվել նոր նման ռելաքսա, հանգստացնող գործունեությամբ, դա էլ արդեն կասի իմ բարձր մոտիվացման մասին։ Երկրորդ ցուցանիշը դա թաքնված կամ լատենտ շրջանի ցուցանիշն է, դա խթանի ստիմուլի առաջացման ժամանակից կամ երբ որ ես խնդիրը ձևակերպել եմ, դրանից հետո անցած ժամանակն է, ինչքան ժամանակում կկատարվի այդ առաջադրանքը, ինչքան շատ են հետաձգում խնդրի լուծումը, այնքան այդ խնդրի լուծելու համար ավելի քիչ մոտիվացիա ունեմ։ Այսինքն ինչքան երկար է լատենտ շրջանը, այդքան ավելի քիչ է հավանական, որ այդ գործը ավարտին կհասցվի։ Հիմնականները պարզել են, որ եթե ինչ-որ մի մտահղացում ունես եւ 24 ժամվա ընթացքում որևիցե գործողություն չես ձեռնարկում, ուղղակի համարում է, որ դա կարեւոր չէ եւ այսպես հետ է գցում եւ դա արդեն անտեսվում է։ Այսինքն եթե դուք ինչ-որ մտահղացում ունեք եւ դա 24 ժամվա ընթացքում ինչ-որ գործնական գործով ինչ-որ մի բան չեք անում, դա արդեն ուղղակի անկարևոր է համարվում։ Դրա համար շատ կարևոր է, եթե մոտիվացիա եք ստեղծել երեխայի մոտ կամ ինքները ձեզ մոտ ինչ-որ բանով եք որոշել զբաղվել, առաջին 24 ժամը շատ կարևոր բան է։ Հետո մոտիվացման, ինչպես դուք ասացիք, մոտիվացման ժամանակը ուղիղ համեմատական է ծախսված ժամանակին։ Խնդիրի կատարման սկզբից մինչև վերջ։ Ինչքան շուտ կատարվի, ավարտուն վիճակի հասցվի տվյալ խնդիրը, որը դրված է, այնքան նշանակում է այն կարևորությունն է ձեզ համար եւ այնքան ուրեմն դուք մոտիվացված եք։ Իսկ եթե անորակ է կատարվում, բայց կարճ ժամկետում, այստեղ լատենտ շրջանը պահպանվում է իր ցուցանիշներով, այսինքն փոքր շրջանում կատարել է, ունի հանձնարարություն, արագ արել է եւ անորակ, սա եւս խոսում է, որակներ է խոսում անպայման մոտիվացիայի բացակայության մասին, ոչինչ որ լատենտ շրջանը համընկել է մոտիվացման հետ, բայց միևնույն է, մենք պետք է կարճ ժամանակում որակյալ աշխատանք ունենանք եւ ոչ թե դուժի դրա դեպքում որակը, բայց ժամանակը պահպանվի, հա։ Հաջորդը հուզական ցուցանիշն է։ Հուզական ցուցանիշը, այսինքն այն հույզերը, որոնք մեզ ուղեկցում են տվյալ խնդրի կատարման
ժամանակ գործունեությունից ստացված հաճույքը կամ տհաճությունը։ Սա էլ է շատ կարևոր, որովհետև հաջորդ գործողության ժամանակ մեր էմոցիոնալ հիշողությունը հիշելու է, թե մենք ինչ հույզով ենք մոտեցել այդ աշխատանքին եւ ինչպես ենք կատարել այդ աշխատանքը։ Գործադրված ջանքերը եւս շատ կարևոր են համառության առումով, այսինքն ինչքան շուտ է հանձնվում անհատը, ասում է, որ իր մոտ չի ստացվի, ինքնավստահությունը գնալով նվազում է, այնքան մենք հասկանում ենք, որ նրա մոտիվացիան իջնելու է վերջնական նպատակին հասնելու առումով։ Եվ ջանքերի քանակը պետք է ուղիղ համեմատական լինեն նաև որոշակի ամեն փուլում հաջողության հասնելու։ Այսինքն ջանք հաջողություն, հետո հաջորդ ավելի մեծ գործադրված ջանքի քանակ, նորից հաջողություն, որը կխրախուսի, կմոտիվացնի, ստեղ ստացվում է ինքնամոտիվացում։ Այսպիսի հետաքրքիր բան, ամեն աստիճանում հաջողությունը խրախուսում է հաջորդ աստիճանի բարձրանալը։ Ահա, իսկ հաջողություն է դեպքում ինչ է պետք անել, վերադառնալ արտաքին մոտիվացիային։ Երևի թե արտաքին խթանիչներով փորձել այդ վերականգնել ինքնավստահությունը, կոպիտ ասած, եթե երեխան երկրորդ աստիճանից ընկել է, պետք է դնենք առաջին աստիճանին, նորից փորձենք երկրորդին միասին հասնել եւ ասել, որ արդեն երրորդին դու կարող ես գնալ։ Արդեն անպայման պետք է ոտքի կանգնեցնել ցանկացած աստիճանից ընկնելու պարագայում։ Նույնիսկ մեծը կարող է շատ բարձր ինչ-որ աստիճանից ընկնել եւ ճիշտ չհաշվարկելով իր ուժերը, բայց ինքը նույնիսկ պետք է հասցնի, կարողանա այդ բոլոր աստիճանները նույնիսկ բարձրանա եւ հասնի այնտեղ, գոնե որտեղ ինքը գտնվում էր, որպեսզի շարունակի իր ճանապարհը։ Այդպիսին է մեր կյանքը։ Ուսումնական մոտիվացիայի ձևավորման դեպքում առաջնային է ծնողների դերը։ Նրանք բացատրում են գիտելիքի, կրթության արժեքները, ստեղծում են որոշակի արժե համակարգ, ներգրավում են նոր գիտելիքների հմտությունների ստացմանը, մասնագիտական ինքնակատարելագործման մեջ են գտնվում, այսինքն եթե ծնողը ինքն է սովորում, բնականաբար սա առաջին հերթին հենց ուսանողը, հենց սովորողը տեսնելու է, որ ինչ ջանքեր են գործադրվում ծնողի կողմից իր ոլորտում եւ նույն անելու է նա իր ուսումնական ոլորտում։ Ապահովում են բարենպաստ մթնոլորտ սովորողի կրթական ակտիվության համար եւ անպայման ապահովում են բազային պահանջմունքները։ Օրինակ հայտնաբերված է, պարզել են, որ երեխաների համար այս հեքիաթների ընթերցումը շատ կարևոր է վաղ մանկական հասակում եւ արդեն տարիքի հետ նույնիսկ ավագ դպրոցական տարիքում եւ ուսանող տարիքում դա շատ օգնում է, քանի որ այն ժամանակ դրված ճիշտ խոսքը, ճիշտ տրամաբանությունը հետագայում ողջ կյանքի ընթացքում ուղեկցում է տվյալ սովորողին եւ մոտիվացնում է նրան։ Դա շատ կարևոր է, որպեսզի տանը երեխայով զբաղվող լինի, այսպես ասած, ընտանեկան խնդիրները, ինչպես ասացի, անկայունությունը բացասաբար են ազդում մոտիվացման վրա եւ զրույցները ընտանեկան մեծերի հետ մասնագիտության ընտրության հարցում տարբեր մոտիվացնող, ասենք, տարբեր ծանոթներ, որոնք հասել են բարձունքների իրենց պրոֆեսիոնալ ոլորտում, նրանց պատմությունները, նրանց կյանքի ուղին, նաև շատ կարևորում են պայմանագրային ուսուցումը, երբ որ որոշակի աշխատանքային ծավալ ուսումնական նյութի բավարարելուց հետո, որակի գնահատման ժամկետները քննարկելուց հետո ծնողը թողնում է երեխային այդ ժամկետի հետ եւ այդ նյութի հետ, այնուհետև ժամկետը լրանալուց հետո, այսպես ասած, ընդունում է աշխատանքը եւ եթե բնականաբար այլ արտաքին մոտիվացիա է, աշխատանքը լավ է կատարված, արդեն նոր աշխատանքի խրախուսում է ստանում, երեխան արդեն տարբեր իր սիրած զբաղմունքների ոնց որ ծնողի կողմից խթանման միջոցով, հա։ Սա կբերի հետագայում անպայման մի քիչ որ մեծանա երեխան իմաստային եւ ինքնուսուցման, այսինքն արտաքին մոտիվացումը աստիճանաբար մենք կվերածենք ներքին մոտիվացման եւ նա կոպիտ ասած այլևս չի կարող օր անցկացնել առանց նոր գիտելիքի ստացման։ Եվ ես շատ կարևորում եմ նաև կուրքերի ստեղծումը, այսինքն որ
ուզում ես ձգտել տվյալ անձը ինչ որ ոլորտում շատ մեծ հաջողությունների է հասել եւ անընդհատ օրինակ բերելով նրան փորձում ես նրա անցած ճանապարհը ճիշտ է յուրովի ադապտացնելով տվյալ հնարավորություններին, բայց փորձում ես այդպեսի կուրկ ստեղծել, դա փոքրիկների համար շատ կարեւոր է։ Իհարկե մեծ տարիքում այլևս չի լինում, բայց էլի արդյունք ունի։ Արդյոք գնահատականը կարող է ձևավորել մոտիվացիա։ Իհարկե, գնահատականի հենց գլխավոր նպատակը ի սկզբանե եղել է մոտիվացումը, որպեսզի կատարվի ուսումնական մոտիվացում ավելին ձգտելու։ Բայց զուտ գնահատականին ձգտել, արդեն մոռանալ բովանդակությունը, այսինքն ցանկացած գնով հասնել այդ գնահատականի, արդեն լրիվ այսպես ասած քայքայում է մոտիվացման սկզբունքը դրա համար շատ հակասական է այսօր գնահատականի դերը եւ տարական դպրոցում եթե նույնիսկ գնահատական չլինի ես կարծում եմ շատ խրախուսական այլ միջոցներ կան օրինակ խրախուսական է երբ որ եթե տարական դպրոցի սովորողը տվյալ դեպքում կատարել է դասարանում ամբողջ առաջադրանքի ծավալը, որը այդ օրը պետք է ուսումնասիրվել, նա ազատվում է տնային առաջադրանքից։ Երեխաների համար դրանից մեծ խրախուսանք շատ դժվար է գտնել, նույնիսկ գնահատականը այդպիսի հաճույք չի կարող պատճառել, ինչպես երեկոյան նստես եւ երեխան ասի, որ բան չունի անելու, քանի որ լավ է աշխատել։ Դա շատ կարեւոր է։ Նաեւ վարկային գնահատականները ավելի բարձր տարիքային խմբերում, այսինքն մի քայլ առաջ գցել սովորողին խրախուսելով, օրինակ ես նշանակում եմ ենթադրենք այս գնահատականը, բայց դու բնականաբար դրան չես ձգել, մի քիչ կփորձես համապատասխանել դրան։ Հետո հաջորդ անգամ ավելի բարձր, հաջորդ այդպես աճեցնում ենք երեխայի մոտիվացիան եւ բնականաբար ինքնագնահատականը։ Ավելի կարեւոր է ոչ թե արտաքին գնահատականը, դա պիտի հասկանա ցանկացած մարդ, այլ ինքնագնահատականը, ինքնագոհունակությունը։ Դա ամենամեծ ցուցանիշն է տվյալ դեպքում։ Հիմա կարող եմ առաջարկել փոքրիկ sense առաջադրանք, հա, գնահատել գովասանքային ձևերը, որոնք գնահատականի դեր կկատարեն, որոնք դուք կնախընտրեիք, որ ձեր երեխային ասվեր, հա, ձեր երեխային առաջարկվեր եւ որոնք ընդհանրապես չէիք ուզենա, որ հնչեցվեր եւ որոնք ըստ ձեզ կառաջացնեն ամենաբարձր մոտիվացիան։ Օրինակ, նայեք առաջինը, ես ուրախ եմ, որ այս անգամ վերջապես դուք ճիշտ կատարեցիք առաջադրանքը, լավ աշխատեցիք։ Երկրորդը, նորից ասենք, որ մարդիկ օրինակ առաջին ոնց որ խրախուսական գնահատականը այսպիսին է, որ մանկավարժի կողմից ես ուրախ եմ, որ այս անգամ վերջապես դուք ճիշտ կատարեցիք առաջադրանքը, լավ աշխատեցիք, կամ ծնողի կողմից վերջապես հասկացար ինչպես պետք է կատարես, ապրես, լավ ես աշխատել, դա առաջինը։ Երկրորդը, մենք ասենք, որ մեր հետևորդները հենց հիմա մեկնաբանությունում դնեն այն թիվը, որը իրենց կարծիքով ամենից համապատասխան է իրենց ձեր ասած ընտրություն կատարեն 1, 2 կամ 3 գրեն մեկնաբանությունում եւ վերջում մենք կասենք, թե ամեն ընտրած տարբերակ ինչ ետնա միտք ունի, այսպես ասած, ետևում ինչ միտք ունի։ Երկրորդը, որ այսպիսի հնչեցնենք այսպիսի ֆրազ, որ անկասկած դու խմբի լավագույն աշակերտն ես կամ անկասկած դու ամենալավն ես կարողանում այս աշխատանքը կատարել, դա երկրորդը կլինի խրախուսականի այդ նախադասությունների շարքում եւ երրորդը դուք այնքան շատ ջանքեր եք գործադրել, ես հիացած եմ աշխատանքի որակից, շնորհավորում եմ կամ նույնը երեխային դու այնքան չարչարվեցիր, այնքան ջանք գործադրեցիր, ես տեսա գիշեր-ցերեկ, ես հիացած եմ աշխատանքի որակից եւ շնորհավորում եմ, որ մենք հասանք տվյալ մակարդակի։ Այս երեքը դուք իհարկե հասկացաք ինչի մասին է խոսքը, անձին գնահատելու, թե աշխատանքը, թե ջանքը։ 3 տարբեր մոտեցումներ։ Լավ, անցնենք առաջ, մինչև կարծում եմ դուք էլ կկողմնորոշվեք որն եք նախընտրում։
Ինչ դեր ունեն կրթական տեխնոլոգիաները, այսօր շատ ծնողների կողմից, նաև իմ դժգոհություն է այս գadgetների օգտագործման, հեռախոսներ, համակարգիչներ, տարբեր միջոցներ ինֆորմացիայի ստացման, որոնք նաև ինչու՞ չէ անընդհատ խաղի նպատակով օգտագործվող հեռախոսները Այս բոլորը բերում է իհարկե կրթական մոտիվացիայի իջեցմանը, ուսումնական մոտիվացիայի իջեցմանը։ Իսկ ինչպես կողմնորոշել, ինչպես ուղղորդել, որ այդ նույն կրթական տեխնոլոգիան, այդ նույն սարքավորումները աշխատեն ի նպաստ մեզ։ Կարծում եմ դա պիտի առաջին հերթին ծնողի կողմից, ինչքան էլ փորձում ենք ժամ սահմանել, իհարկե բոլորս էլ դա փորձում ենք, ոչ մեկ չի թողում իր երեխան անսահմանափակ նստի այդ գadgetների առաջ, բայց միևնույնն է որոշակի ժամանակ երեխաները խաղում են։ Դա թող լինի իրենց արտաքին խրախուսումը, բայց դրանից առաջ նրանք պետք է որոշակի թեկուզ ինտերնետով, որոշակի մենք գիտենք կայքեր կան, որոնք կրթական ուղղվածությունն են, նույն կրթական մուլտֆիլմեր են, կրթական խաղեր են, ասենք ես որպես կենսաբան խորհուրդ եմ տալիս Surgery Squad-ն են օգտագործում, on-line վիրահատություններ են անում ու բավականին հետաքրքիր մեկնաբանություններ այդ ընթացքում նաև սովորում են հյուսվածքների, օրգանների տեղադրությունը։ Այստեղ հիմնական դերը մանկաբարձի եւ ծնողի կայանում է նրանում, որ ուղղորդեն, կողմնորոշեն ինֆորմացիան ահռելի հոսքում, ճիշտ ինֆորմացիա գտնելու, ինֆորմացիան նորից եմ կրկնվում, ճիշտ տեղը դնելու այդ առումով, որ ինֆորմացիան կարողանա նախորդ եղած գիտելիքի հետ համաձայնեցվի եւ ներդաշնակության մեջ գտնվի այդ բոլորի հետ։ Ինչպիսի միջոցներ ունենք։ Օրինակ կան on-line գրադարաններ եւ երեխաներին երբեք այսքան մատչելի չի եղել էլեկտրոնային գրադարանները տարբեր համալսարանների, տարբեր դպրոցների, տարբեր լեզուներով։ Այս բոլորը խթանում է նաեւ լեզու սովորել, քանի որ ինքը երեխան, երբ որ մտնում է այս դաշտ, նույն սովորողը, թե ուսանողը, որ ժամանակին ժամանակ չի ունեցել լեզուներով զբաղվել, հասկանում է դրա անհրաժեշտությունը, որ առանց լեզուների իմացության նա չի կարող մտնել այդ դաշտ եւ որակյալ ինֆորմացիա հավաքել այս կամ այն իր հետաքրքրող երևույթի համար։ Դրանք կարող են լինել համակարգչային թեստեր, գիտելիքների չափման համար, ինքնաստուգման համար, պարտադիր չէ թեստերը անպայման գնահատման մակարդակով լինեն, դրանք կարող են պարզապես արտացոլել ճիշտ եւ սխալ պատասխանների քանակը եւ խրախուսել, որպեսզի գնալով ճիշտ պատասխանների քանակը ավելի շատ լինեն։ Հստակ նպատակ ձևակերպել, թե ինչ տիպի ինֆորմացիա է պետք, որպեսզի չցրվել այդ ամբողջ ինֆորմացիոն հոսքում այլ տիպի ինֆորմացիայի վրա։ Փոքր նախագծեր իրականացնել, նույն տնային պայմաններում կարելի է հանձնարարել երեխաներին, ասենք, ինչ-որ նախագիծ, որը ենթադրում է ինֆորմացիայի հավաքում, ինֆորմացիայի դասավորում եւ ներկայացում ծնողներին, ինչ-որ ուսումնական հաստատության համար։ Եվ հաջորդ կետը, ինչին ուզում եի անդրադառնալ այսօր, դա ինչպես բարձրացնել սովորողների ուսումնական մոտիվացումը։ Մի քանի հատ այսպես կոչված լայվ խաղեր, որը կարծում եմ գուցե ինչ-որ պետք կա։ Առաջին հերթին դրական վերաբերմունք։ Դրական վերաբերմունքը դա եւ մեծի համար է խրախուսական եւ փոքրի համար, դրական մթնոլորտի ստեղծում եւ նույն գիտնականները ասում են, որ ուսուցման ժամանակ ջերմ միջավայրը նպաստում է անպայման մոտիվացման պահպանմանը նաև բարձր դասարաններում, բարձր տարիքային խմբերում։ Եվ դա օգնում է նաև ինքնաճանաչողությանը երեխայի, ինչը այսօր շատ կարևոր է։ Ինչ անել։ Միայն դրական վերաբերմունք եւ տրամադրություն ներդաշնակ հարաբերություններ հնարավորինս պետք է կառուցել։ Եվ որոշակի այսպես կազուսներին մոտենալ միայն դրական հումորով, դա էլ կփրկի իհարկե իրավիճակը։ Ջանքերի գնահատում, այսինքն պետք է որոշակի երեխայի կողմից գործադրված ջանքեր, որոնք
նույնիսկ եթե չեն բերել սպասված արդյունքի, պետք է անպայման գնահատվեն ջանքերը, ոչ թե աշխատանքի վերջնական արդյունքը, որպեսզի մոտիվացումը չկորցնենք, եւ չթերագնահատել։ Էլի սրա հետ կապակցված եւս մի առաջարկ։ Կենտրոնանալ ուսուցման գործընթացի վրա, բուն հենց ընթացքի վրա, այլ ոչ թե վերջնական նպատակի, որովհետև դեռ վերջնական նպատակին հասնելու համար նրանք բավականաչափ ժամանակ ունենան։ Հաջորդը, ինչին է այս ամենը պետք, այսինքն ամեն առիթով անպայման խթանել, որպեսզի գիտակցի, թե այդ ուղին, որ ընտրվել է, կամ դեռ չի ընտրվել, ինչին է պետք սովորել, ինչին է պետք այս դիրքը կարդալ, ինչին է պետք այս վարժությունը կատարել, անընդհատ հիմնավորում ստանա։ Եվ շատ երկրների դասագրքեր, օրինակ նույն ռուսաստանյան դասագրքերում կա նման մոտեցում, լավ մշակված, գերմանական դասագրքերում եմ տեսել նման մոտեցում, հենց քիմիայի դասագրքում, որ ինչի համար է այս գլուխը ձեզ պետք ուսումնասիրել, այս գլխից ինչ կիմանաք, ինչ գործնական կիրառություն կունենա ձեր այս գիտելիքը, անընդհատ մոտիվացնող նախադասություններ, որոնք թեմայի սկզբից հնչում են, եւ կարծես արդեն բնական է դառնում, որ անպայման այդ թեման պիտի անցնի, ոչ թե անընդհատ հարց է ծագում, ինչին է սա պետք։ Հաջորդը այսպիսի մի ծրագիր է, որը կոչվում է Cognified, մենք իմիջիայլի Cognified ծրագիրը, այո, ինքը ֆիզիոլոգիայի իմացության վրա է գլխուղեղի հիմնված եւ նոր ասպեկտների վրա ուսուցման, որոնք ուսումնական գործընթացի վերլուծություն են կատարում եւ որակի բարելավում։ Սա նյարդահոգեբանների կողմից մշակված հենց ուսումնական պրոֆեսիոնալ գործիք է, բայց կարող է յուրաքանչյուր օգտվել, ծնողներ կարող է իր նախասիրությամբ դրանից օգտվել, այնտեղ տարբեր ասպեկտներով թեստեր են առաջարկվում, երեխայի տարբեր հետաքրքրություններ, տարբեր մղումներ, տարբեր հակումներ ուսումնասիրելու համար, որ ծանոթանաք կտեսնեք ինքը բավականին լուրջ ազդեցություն կարող է ունենալ թե մասնագիտության ընտրության գործում, ըստ երեխայի մտածելակերպի տիպի եւ խառնվածքի եւ թե ընդհանուր առմամբ ձեր երեխային ավելի լավ հասկանալու։ Ինչ պետք է օգնենք թե ծնողը, թե մանկավարժը հաղթահարել անհանգստությունը ցանկացած տիպի վերահսկողության նկատմամբ, դա կլինի քննություն, դա կլինի ինչ-որ զաչոտ, դա կլինի ինչ-որ ավարտական մի փուլ, որը պետք է հանձնի երեխան եւ բոլորը անհանգստանում են, այդ անհանգստությունը հաղթահարելու առումով շատ կարեւոր կլինի էլի ձեր դերը։ Ու վերջինը ամենակարևոր նպատակը այս ամբողջ մոտիվացման ինքնամոտիվացումն է, որ ինքը իրեն կարողանա խթանել, ինքը իրեն մոտիվացնի հետագա քայլերի համար։ Արմինե ջան, մի հատ էլ եկեք արագ անցնենք, կետերով նշենք, հետո նոր կանդրադառնանք գրականությանը, նորից երեխայի մոտիվացիան բարձրացնելու համար կետերով ինչ է պետք, այսպես կարճ։ Երեխայի մոտիվացիան բարձրացնելու համար մեզ անհրաժեշտ է ստեղծել դրական միջավայր, այսինքն դրական վերաբերմունք, եւ գիտնականները գտնում են, որ մանկավարժի դրական վերաբերմունքը 50%-ով բարձրացնում է երեխայի արդյունավետությունը ուսումնական process-ում, միայն դրական վերաբերմունքը անկախ բոլոր իր ֆիզիոլոգիական հնարավորություններից իր ուղեղի, ջանքերի գնահատում, այսինքն գնահատում ենք ոչ թե ստացված արդյունքը, գուցեև չի ստացվել, բայց ահռելի ջանքեր է վատնել տվյալ սովորողը արդյունքին հասնելու համար եւ չի հասցրել։ Ջանքը պետք է գնահատել եւ չթերագնահատել նրա ունակությունները, փորձել պահել ինքնագնահատականը բարձր մակարդակի վրա։ Խրախուսել նաև որպեսզի նրանք ինքնամոտիվացվեն, այս բոլորի վերջնական նպատակն է դա կարծում եմ,
օգտագործել տարբեր ծրագրեր, դա կարող է լինել ոչ թե կոգնիտիվ, պարզապես խիստ մասնագիտական, նյարդաֆիզիոլոգիական առումով մշակված պլատֆորմ է, օգտագործել այդ պլատֆորմեր, օրինակ հասկանալու համար ձեր երեխան ինչ ուղղվածություն ունի, ինչ նախասիրություններ ունի եւ վերջապես ինչ առարկա է սիրում, դա էլ կարելի է այսօր պարզել կրթական տեխնոլոգիաների միջոցով on-line Անհանգստության հաղթահարումը դա շատ բազային է, մենք հիշում ենք, որ ֆիզիոլոգիական պահանջմունքներից հետո երկրորդ տեղում գտնվում էր անվտանգությունը, այսինքն երեխան թե սովորողը պետք է զգա, որ ինքը անվտանգ միջավայրում է, որպեսզի ունենա մոտիվացիա։ Իսկ մոտիվացիայի կարևոր հարցը ինչի՞ս է այս ամենը, պետք դա յուրաքանչյուր օր մենք պետք է պատասխանենք այդ հարցին եւ չհոգնենք դրանից, եթե ես այս գործողությունը անում եմ, եթե անեմ Ինչ է լինելու դրանից հետո, ինչի համար եմ դա անում, ինչի համար եմ ժամանակ ծախսում, ինչի՞ս է դա պետք։ Շատ բարի, շատ շնորհակալություն։ Արմինե ջան, շարունակենք։ Շարունակենք։ Դուք այնտեղ ներկայացրել էիք ցուցակ, թե ինչ գրականություն է։ Անդրադառնամ պրեզենտացիային նորից։ Կարող ենք, այո, մենք դա առանձին կտեղադրենք, առանձին գրառումով կտեղադրենք, որպեսզի մարդիկ կարողանան սեղմել հղմանը եւ գնան այդ ձեր նյութերը տեսնեն, որովհետեւ այսպես։ Էսա գրականության ցանկը, այսինքն ես այդտեղ առանձնացրեցի շատ հետաքրքիր հոդվածներ, հատկապես այս Elsevier-ի հոդվածը զուտ կրթական, ուսումնական մոտիվացիայի վերաբերյալ էր, մոտիվացիոն տեսությունների վերաբերյալ էր, բիհևիորիստական, հումանիստիկական եւ այս երկու մոտեցումները ուսուցիչները այս երկու տարբեր մոտեցումով ինչպես են աշխատում, ծնողները ինչպես են մոտենում դրան, ինքը շատ հետաքրքիր է։ Ու այս բոլոր հոդվածներն էլ բավականին օգտակարություն կարող են ունենալ երեխայի մոտիվացման հարցում։ Կարծում եմ, սա շատ կարևոր է այսօր, հատկապես, որ ահագին կտրվել են ուսումնական գործընթացից երեխաները եւ նորից մտնել այդ գործընթացի մեջ, բավականին ջանք պետք է գործադրվի թե ծնողի, թե մանկավարժների կողմից։ Արի Արմինե ջան, մենք այստեղ հարցման արդյունքում ունենք, որ մեզ մոտ հաղթել է երրորդ տարբերակը, կարող եք ներկայացնել։ Երրորդ տարբերակը ջանքերի գործադրման, բաններ, կարծեմ ես պրեզենտացիայում չունեմ դա գրած։ Գործադրված ջանքերը, չէ, գնահատել, մենք ստեղ էինք։ Երրորդ տարբերակը մենք ասացինք, այսա մի վայրկյան, առաջին տարբերակի մասին խոսեցինք, որ վերջապես լավ է կատարվել աշխատանքը, վերջապես հասկացել են, երկրորդ տարբերակը, որ ինքը անկասկած ամենալավն է տվյալ խմբում, այսինքն մենք անձնական որակ ենք տվել, եւ երրորդը գնահատել ենք ջանքերը եւ ես ուրախ եմ, որ բոլորը ընտրել են երրորդը։ Ոչ բոլորը, բայց մեծամասամբ ընտրել են երրորդ տարբերակ, այո։ Որովհետև այն աշխատանքը, որ տանում է թե երեխան, թե մեծը, անկախ արդյունքից, երբեմն լինում է ռուտինա, այսինքն օր-օրի անընդհատ կատարվող նույն աշխատանքը, որը չի գնահատվում, դա շատ կարևոր է, որ այդ աշխատանքը գնահատվի։ Շատ բարի, ամփոփելով մեր այսօրվա ամբողջ խոսակցությունը, եկեք արդեն ավարտենք, մի երկու բառով, այսպես կարճ, ոնց որ ներկայացնենք ինչի մասին խոսեցինք եւ ինչն էր ամենակարևորը այս ամենի, ինչ եզրակացության կարելի է գալ։ Ես ամփոփեմ, հա։ Այո։ Ну, եզրակացությունը այսպիսին է, որ ինչպես հասկանում ենք, ամեն յուրաքանչյուր մեր գործողությունը պետք է ամրագրված լինի ինչ-որ ակնկալիքով։ Ակնկալիքը կարող է լինել ներքին, հաճույք, ինչ-որ բավականություն, ինքնագնահատականի բարձրացում, իսկ նաև կարող է լինել արտաքին,
ինչ-որ բարիքների ստացում, գումարային պարգևատրումներ, ամեն դեպքում մեր ամբողջ կյանքի շարժառիթը, շարժիչ ուժը հանդիսանում է մոտիվացումը, դրա համար շատ կարևոր է այն պահել բարձր մակարդակի վրա, ինչքան էլ դժվար լինի կյանքում, ինչքան էլ շատ բաներ չստացվեն, ինչը իջեցնում է մոտիվացման մակարդակը ժամանակավորապես, եւ մարդը պետք է կարողանա էլի ոտքի կանգնի եւ շարունակի իր ճանապարհը ինքը իրեն մոտիվացնելով։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ դուք նայում եք Մայքիձի հարցերը մասնագետին, այսօր մեր հաղորդման հյուրն էր Արմինե Իսոյանը, որը ներկայացրեց մոտիվացիան ընդհանրապես դա ինչ է եւ ինչպես մոտիվացնել երեխաներին եւ ընդհանրապես մենք ինքներս ինչպես մեզ մոտիվացնենք ինչ որ մի գործողություն անելու։ Շնորհակալություն Արմինե ջան, շատ հաճելի էր ձեզ լսել, ինչպես մի շատ հետաքրքիր, շատ տեսանելի, շատ պարզ բացատրեցիք։ Շնորհակալություն։ Եվ մինչ հանդիպում, հետևեք մեր Մայքիձի եթերներին, մենք շատ հետաքրքիր նյութեր ենք պատրաստում հատկապես երեխաների եւ նրանց ծնողների համար։ Առողջ եղեք, մոտիվացվեք եւ մոտիվացրեք ձեր երեխաներին։ Ստեսություն։